цовку зердзекель, за кношти шан. Тез дуа перах таш хариба, шате зараме, ель пет кчиган. Гогу гайли готер чи арнелюш катитаке, шановне енге, ель тун чи пае. У мар тамбана, навакит цова греці шан. Тршнаму наман цова грець неран і халатарін, і гін матерві. Ապշեց մի վարդյան դողահարշուն, նա, որ տարիներ պահում էր տունը, հսկում էր քունը տիրոջ ապիկար, գայլի հոտն անգամ չեր թողնում մոտ կար, ձմրան գիշերն էլ հազար գայլով լի, բայց օր ծերության հանդիպեց գայլի։ Մարդը հրում էր, որ ծովը ձգե, շունը ճգնում էր, որ կյանքը փրկե, տիրոջներ կպչում կարչում թաթերով, լուր կատաղությամբ և թե լուր սիրով, անգամ աչքերում արցունք երևաց, բայց երբ մարդը կատաղեց հեված, երբ անսիրտ մարդը անմիտ կատաղեց, թեքվեց նավակը, ծովն ընկավ թաղվեց, ծովն ընկավ մարդն է, բայց դես ինչ տեսավ, շունը խեղտվող տիրոջը հասավ, բերանով իսկույն բռնելով մարդուն, լողալով մարդուն, դուրս բերեց ծովից, և ինք մերավ իր սրտից ավից։ Երնեք կրծքի տակ մարդկության այս բիրտ, բաբախեր այս կան շնամեց մի սիրտ։ Շնորհակալ եմ։